սիրելի տղան էր, տղակ։ Եթե այսօր Բաքիում լսվում է երեխաների երջանիկ զնգուն ծիծաղը, դա միայն շնորհիվ ձեզ։ Եթե այսօր Երևանում երիտասարդ զույգերը սիրահարված կարողանում են իրար ձեռք ձեռք բռնած, հանգիստ ման գալ, ամուսնանալ, սերունդ դաստիարակել, դա միայն շնորհիվ ձեզ։ Եթե այսօր մեր պապերը և տատերը կարողանում են վայելել իրենց հանգիստը, վաստակած հանգիստը, դա նորից միայն ու միայն շնորհիվ ձեզ։ Եթե այսօր Սփյուռքում կարողանում ենք ասել, որ մենք հայ ենք, հայապահպանման գործ տանել, դա նորից միայն ու միայն շնորհիվ ձեզ, որովհետև Սփյուռքը առանց Հայաստանի միտք չունի, իսկ Հայաստանը կա նորից, շնորհիվ ձեզ։ Խոնարհվում եմ ձեր առջև, բարի ծառայություն, բարի վերադարձ։ Merci.